Լրագրողները Փաշինյանին խորհրդարանում հարցնում են, ինչու գործարար Սամվել Կարապետյանի եկեղեցուն աջակցող հայտարարություններից հետո սկսվեցին գործողություններ Կարապետյանի ու ընտանիքի նկատմամբ։ Փաշինյանը ձևակերպում է, թե այդ հայտարարությունները ոչ թե եկեղեցու, այլ Հայաստանի Հանրապետության մասին էր։ Գործ էր արվում տպավորություն ստեղծել, թե Հայաստանի Հանրապետությունում կարող են գալ ինչ-որ մարդիկ, ինչ-որ տեղերից եւ ինչպես իրենք են ասում, իրենց ձևերով ինչ-որ բան անել եւ Հայաստանի Հանրապետությունը ունի արձագանքի կոնկրետ լծակներ։ Ազգային բարեգործը հայտարարություն տարածեց, անդրադառնալով իր հետ տեղի ունեցածին, Տաշիր ընկերությունների խմբի ղեկավարը ձևակերպում է. Երեկվա իրադարձությունները հերթական անգամ ցուցադրեցին գործող իշխանության ողջ սնանկությունը, անկեղծ ատելությունը հայ առաքելական եկեղեցու նկատմամբ, կամահրական վերաբերմունքը ազգային արժեքների հանդեպ, առողջ քննադատության անընդունելիությունը, որևէ այլախոհություն կոպտորեն ճնշելու հիվանդագին ցանկությունը։ Շարունակում է, բայց Հայաստանը միշտ ու առաջին հերթին հայտնի է եղել իր սկզբունքային եւ անվախ որդիներով ու դեռ չի ծնվել այնպիսի իշխանություն, որ կարողանա կոտրել նրանց։ Երեք շատերն ընդվզեցին անարդարության դեմ, ու ես անկեղծ շնորհակալ եմ նրանց։ Իմ հայրենիքն ու հայրենակիցները մշտապես ուշադրությանս կենտրոնում են եղել, իմ ու ընտանիքիս կյանքի եւ գործունեության առանցքում։ Այդպես եղել է, կա ու կլինի միշտ։ Երբեք չեմ հրաժարվի իմ սկզբունքներից ու արժեքներից, որովհետեւ դրանց հիմքում ինքը Հայաստանն է, անհուն հարգանքն ու սերը իմ հայրենիքի, մեր ավանդույթների, մեր պատմության, մեր եկեղեցու հանդեպ։ Սիրելի հայրենակիցներ, վստահ եմ, որ համախմբվելու ենք ու կարողանալու ենք ելք գտնել մեր երկրի շուրջ ստեղծված ծանր իրավիճակից, Աստծո օգնությամբ։ Հավատավոր ժողովուրդը սատար է կանգնել իր եկեղեցուն իշխանական հայտնի հայտարարություններից հետո ու դա արտահայտվում է նաև Սամվել Կարապետյանի հայտարարությամբ խորհրդարանական Տիգրան Աբրամյանն է ասում ու հետևություն անում իշխանությունն այստեղ վտանգ է տեսնում։ Հանգստացնող է հատկապես այն պարագայում, երբ որ եկեղեցու սատարման մասին խոսում են մեծ հեղինակություն ունեցող անձինք, իսկ Սամվել Կարապետյանի քշիրը չնայած առաջին հերթին արտահայտում է տնտեսական հարաբերություն որպես գործարար, բայց բնականաբար իր հեղինակությունը նաև քաղաքական բավականին մեծ քշիր է նաև հաղորդում իր վարքագծին, իր կենսագրությանը։ Պատգամավորը նկատում է, ակտիվացել է նաև Բաքվի քարոզչամեքենան, թիրախում հայ առաքելական եկեղեցին է։ Նախորդից ակտիվացել են նաև բարեգործի թիրախավորումները։ Սամվել Կարապետյանի մասով դա պայմանավորված է նրանով, որ Ադրբեջանը շատ վաղուց փորձում էր միջազգային հետախուզում հայտարարել եւ փորձում է դրանով նաև որոշակի ճնշումներ ապահովել նրա նկատմամբ, քանի որ ըստ նրանց Սամվել Կարապետյանը Արցախում բավականին մեծ ներդրումներ արել, ինչը բնականաբար իրականություն է։ Ինչ վերաբերում է Փաշինյանի հեծը պետականացնելու ձեռնարկին, ընդդիմադիր պատգամավորը ձևակերպում է, թե ապօրինություն է Սամվել Կարապետյանի ձեռքից հեծը վերցնելը, իսկ իշխանության այս քայլերը ուղիղ հարված են հնարավոր ներդրումներին։ Տիգրան Ուրգենյան, Ժամ լրատվական։